14 թվականի վերջին մենք կարողացանք ներկրել թվով 10 վերելակ Երևան քաղաք եւ տեղադրվել ավտոբուսների վրա։ Այսօրվա վիճակով արդեն այդ 10 երթուղիներն էլ շահագործում են Երևան քաղաքի 5 երթուղիներում, որոնք հիմնականում Երևան քաղաքի տարբեր վարչական շրջանները կապում են քաղաքի կենտրոնի հետ եւ հիմնականում ուսումնական հաստատությունների հետ, ինչպես նաև մեկ երթուղի, համար 28 երթուղին, որտեղ 3 ավտոբուս են կահավորել, կապում է Կարմիր Խաչի առողջական կենտրոնի հետ։ Ինչպես տեսնում եք դուք ավտոբուսների վրա, որոնք որ աշխատում են այդ երթուղիներում, փակցված են հաշմանդամության սարքավորման վերաբերյալ տեղեկություն ունեցող համբրձան տարբերանշանով, և արջևից և անմիջապես դրան մոտ։ Միջազգային պրակտիկայում նման վերելակները կիրառում են 10 եւ ավել մետր ունեցող տեխնիկաները։ Ցավոք, մենք ունենք այն, ինչ որ ունենք այս պահին, եւ փորձել ենք անհրաժեշտը եւ նույնիսկ ավելին ապահովել մեր ավտոպարկում ունեցած Հագեր Մագնիշի ավտոբուսների վրա։ Առաջին անգամ մեր երկրում նախադեպ է ստեղծվում, որ հասարակական տրանսպորտը իրոք դառնում է մաչելի, հարմարեցված, հաշմադամություն ունեցող անձանց եւ այլ մարդկանց, ովքեր քսայլակ են օգտագործում, չմոռանաք նաեւ մանկական սահլակների մասին։ Իհարկե, թվականակը դեռ բավարար չէ, դա բոլորին ակնհայտ է, բայց քայլը ողջունելի է, չմոռանաք, որ Հայաստանը միայն Երևանը չի, եւ լավ կլինի, որ մարզերը եւս դրական փորձը Երևանի կիրառեն։ Վերելակի իմաստով շատ հարմար է, բայց ցավոք ներսում այդ հարմարությունները չկան, որովհետև ներսում պիտի նաև ամրացվի սայլակը անվտանգության համար։ Ես էստեղ տեսնում եմ կաբրնակ, որը շատ հարմար է ուղղակի կանգնած մարդու համար եւ այն մարդու համար, ով գուցե չունի ուժի խնդիր, բայց քանի որ ընթացքում սայլակը շարժվում է, պետք է սայլակը ամրացնել գետնին։ Շատ-շատ քաղաքացիներ իսկապես նույնիսկ կատակով ասում են, որ այդ ավտոբուսները լինեն, գոնե նկարվենք այդ ավտոբուսների հետ, իսկ այսօր այդ ավտոբուսները կան։ Սկզբի համար սա շատ կարևոր եւ մեծ ձեռքբերում է։